Մայիսը հայ ժողովրդի պատմության մեջ հայրենիքին, ազգին անձնորած նվիրվածության ու հավատարմության նվիրական խորհրդանիշը ավարայրից միջև Բեռլին ու Շուշի։ Հայ ազգը տոնում է երկրորդ աշխարհամարտում հաղթանակները գերմանական ֆաշիզմի դեմ, տոնում է Շուշիի ազատագրումը, ինչն Արցախի ազատագրության երկար ճանապարհի դարպասն էր։ Արդեն 4 տարի անընդ մեջ պատերազմի վետերանների սերունդներն իրենց պապերի նկարները բարձրացրած Վանաձորի Վարդավառի հրապարակից մարզային և քաղաքային իշխանությունների գլխավորությամբ գնահատանքի ու երախտագիտության զգացումով քայլում են դեպի հայրենական մեծ պատերազմի հերոսների հիշատակը հավերժացնող հուշակոթողի մոտ։ Քայլում են այն հերոսների լուսանկարները ձեռքին, ովքեր հաղթեցին ֆաշիզմը, ազատագրեցին Արցախը, անխախտ պահեցին հայրենիքի սահմանները։ Մայիսինի խորհուրդը միայն հաղթանակների և հայ ժողովրդի ռազմական ռազմավարական տաղանդի դրսևորման, հայրենիաց անձնազող սիրո ու արիության հաստատումը չէ։ Եռատոնի խորհուրդը նաև հայի ազատության, անկախության և խաղաղկյանքի իրավունքի հաստատումն է։ Մայիսյան հաղթանակները հայ ժողովրդի համար խաղաղության, ազատության և սեփական հայրենիքում արժանապատիվ կյանք բերող հաղթանակներ էին։ Դրանք իսկապես խաղաղության հաղթանակներ են։ Հայ ժողովուրդը մշտապես պայքարել է հանուն խաղաղության ու անկախության։ Տարբեր ժամանակներում հայը ապացուցել է, որ ինքը խաղաղություն սիրող ժողովուրդ է, բայց անհրաժեշտության դեպքում յուրաքանչյուրին կարող է ապացուցել իր անպարտությունն ու քաջությունը։ Թող մեր երկրի սահմանները միշտ խաղաղ լինեն։ Վստահ եմ, Մայիսյան հաղթանակները մեր ժողովրդի համար շարունակական են, ցանկացած ասպարեզում և ցանկացած դրսևորումներով։ Դրանք միշտ ուղեկցելու են հայ ժողովրդին, որն ապրում ու արարում է այս հողում։ Շնորհավոր հաղթանակի և խաղաղության տոն, շնորհավոր Եռատոն։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս մեծ հաղթանակների կապակցությամբ, ցանկանում եմ, որ հայությունը, հայ ազգը այսուհետ եւս ամրագրի մեծ-մեծ հաղթանակներ ու մեր բոլոր մասսայական միջոցառումները լինեն միմիայն ոգեշնչման և հաղթանակի։ Շնորհավորում եմ բոլորին։ Ամեն անգամ հայ իր հաղթանակը տոնել ու շարունակում է տոնել ազգային երգու պարով։ 1945-ին Բեռլինում հնչեց հայկական քոչարին, Արցախյան պատերազմից հետո հաղթանակը տոնվեց Սասնա քոչարիով, և այսօր էլ հայ ժողովրդի հաղթական պարը քոչարին ևս մեկ անգամ ոգևորում է հայ ժողովրդին ու ապացուցում, որ հայը անպարտելի է։ Այդպես մարում էին հայերն, հաղթանակած մտած Բեռլին, մեր Նաիրյան, Խնադարյան, ավանդական մեր քոչարին։ Հայրենական, արցախյան և քառորյա պատերազմի մասնակիցների Գուգարաս թեմի առաջնորդի ու պաշտոնյաների գլխավորությամբ ներկաները ծաղիկներ խոնարեցին անմարշ կրակի առջև։ Գնահատելով իրենց անցած ճանապարհը, տեսնելով այն դժվարությունները, որոնց միջոցով անցել են, վետերանները մաղթում են միայն խաղաղություն, չլինի պատերազմ, չկրկնվի այն, ինչը եղել է։ Շտոբ նե բլա վայնը։ Շնորհակալություն բալիկ ձեզ, շնորհակալություն ապրեք։ Արամը չէ։ Ձեզ առողջություն են ցանկանում։ Որ պատերազմ չլինի, երիտասարդությունը չտեսնի ոչ մի պատերազմ։ Ձեզ նմակները 75 տարի պահած նմակները, բանակից եկած նմակները, որ անհայտ կորել են։ Ես ինքս Ղրիմից եմ, բայց ապրում եմ Հայաստանում 65 տարի։
Հանաձորցիները վստահ են, իմաստավորելով պատմության հաղթանակները, միայն եւ միայն միասնության ու համախմբվածության կարող են պահպանել այնքան թագներով ձեռք բերված խաղաղությունը։ Մենք դասերակվել ենք մի ժամանակատվածում, երբ որ հայնական պատերազմի մասնակիցները եւ հերոսները առավել եւս մեզ համար ուղեցուց էին, ուղենիչ էին։ Եվ այդ դասերակությունը տարիների ընթացքում բերեց հասցրեց, որ երբ որ եկավ պաշտպանելու մեր հողը հայրենի, մենք շեցինք մեր նախների կատարած սխրանք։ Եթե փորձեցինք նույնով ապահովել մեր հողը, մեր ժողովրդին, մեր հայրենին։ Պետք է մեր սերունդը դաստիարակվի մանկապարտեզից, առաջերթին օջախներում, կրթական համալիրներում, որպիսի կարողանան գնահատեն եւ ճիշտ արձագանքեն եւ կարողանան պահպանեն այն, որի համար մենք թանկ ենք վճարել, անչափ թանկ ենք վճարել։ Կրատին հերթին մեծ հաղթանակի պատվին հայրենականի, երկրորդ Շուշիի ազատագրման 27-ամյակի կփոփոխություն, եւ մեր հայ ժողովրդին որպես ազատամարտիկ կամենում են միայն պայծառով ամնա երկինք եւ ամենաբարիքները հայ ժողովրդին, թող միշտ խաղաղլի ոչ մի զինվորի մազը։ Լորեցիները վստահ են, մայիսյան հաղթանակները շարունակական են, դրանք ուղեկցելու են հայ ժողովրդին, ովքեր ապրում ու արարում են այս հողում։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Օլորակ։